Ու ես մնացի։ Ամեն օրվա պես գիշերվա մեջ, մեն-մենակ։ Անհասցե նամակներս շարունակում եմ գրել քեզ։ Չնայած վաղուց գիտեմ, դու չես կարդա։ Գրում եմ, որովհետև լռությունը երբեմն չի հերիքում։ Գրում եմ, որ չխեղդվեմ իմ իսկ հիշողությունների մեջ։ Գրում եմ, որովհետև բառերը միակ բանն են, որ դեռ չեն լքել ինձ։ Հիշում ես, որ ասում էիր ժամանակը ամեն ինչ կբուժի, բայց չասեցիր, որ ինքը բուժում է, հոգին ինչ է զգում։ Ես դեռ ապրում եմ քո թողած սպիների հետ, նույնքան խորը, որքան առաջին օրը, բայց հիմա արդեն սովորել եմ ապրել ցավի հետ, ինչպես շունչ առնելիս։ Քո բացակայությունը դարձել է իմ ներկայությունը։ Դու չկաս, բայց ամեն բան քեզ է հիշեցնում։ Թեյի գույնը, աշնան հոտը, այն երգը, որ հիմա չեմ լսում, մինչև վերջ։ Ես չգրեցի այս նամակը, որ դու վերադառնաս, ոչ էլ որ զղջաս։ Գրեցի, որ իմանաս, չկոտրվեցի, գուցե կորցրեցի, բայց չկորա։ Ու երբևէ, եթե սա կարդաս կամ լսես, իմացի, որ ես դեռ հավատում եմ մարդկանց, բայց ոչ այլևս խոսքերին։ Գիշերն ավարտվում է, արևը նորից պետք է գա, անտարբերությամբ։ Ես էլի պտի ժպտամ նույն ցավով, բայց այս անգամ ոչ թե քեզ համար, այլ իմ համար։ Հեղինակ՝ Միտք Անձայն։